Ես մամուլից, ես չեմ կարող ասել, ում եմ խանգարում, բայց մի բան հստակ հասկանում եմ տարբեր շրջանակների կողմից արծարծվող թեմաներից։ Այսինքն ուզում եմ փորձ են անում ստեղծել մի հատ իրավիճակ, թե իբր ես իրավիճակ, որի սենց էմոցիոնալ շարժվելով ես պետք է դուրս գամ երկրի վարչապետի դեմ։ Դա նման բան չի կարող լինել, ես վստահում եմ երկրի վարչապետին, դրա համար եմ այստեղ ու այո, վերջացնեմ, էլի ժողովուրդ ջան, խնդրում եմ, եկեք մեր ձեր հարցը տվեք, ես իմ հարցի պատասխանը տամ, հետո նորից տվեք հարցին։ Եկել եմ այստեղ, որ ձեր բոլոր հարցերը լսեմ ու որոնք որ կարող եմ պատասխանել թույլատրելի, ես պատասխանեմ։ Ուրեմն, փորձ է արվում, որ խնդիր ստեղծել, էմոցիոնալ իրավիճակ ստեղծվել հնարավոր չի։ Ես վստահում եմ, որ չի կարող ունես բան լինել, որ երկրի վարչապետը կոնկրետ իմ նկատմամբ բանը քաղաքական հետապնդման ինչ-որ պատվեր է դա, դա ես այս պահին նման բան բացառում եմ, դա պետք է ակնհայտ լինի իմ համար, որ ես նման, դա պետք է վերջացնեմ, ակնհայտ լինի, որ ես ոչ նման բան չի եղել։ Շարունակում եմ, թե որ մարմինները ինչ կուզենան առհասարակ, ես ձեզ հավաստիացնում, որ պետական վերահսկողական ծառայությունը ունի նման ֆունկցիաներ, որ շատերի ոտները կարա տրորի և օրենքի շրջանակներում իհարկե։ Եվ այս պարագայում շատերը չեն ցանկանա, որ սկզբունքային մարդ լինի, մաքուր մարդ լինի, երբևիցե որևիցե գործարքների մեջ չմտած մարդ լինի, դա, բայց դա իրենց գործն է, ես չեմ ուզում իմ կասկածների մեջ, ես չեմ ուզում իմ կասկածների մասին հնչեցնել։ Երբ որ տարբեր պատկերացումներում, երբ որ կտեսնեմ, որ սա համակարգային որևիցե բնույթ ունի, ես դրան ակնհայտ, ես վստահ եմ, որ դուք եք ականատես եղել, որ երբևիցե ես չեմ վախեցել որևիցե մեկից ու որևիցե գործողություններից, ինքս նաև իմ քայլերի համար, իմ վստահ ու խիզախ քայլերի համար դա բան հայտնվել եմ քրեակատարողական հիմնարկում, հիմա էլ չեմ վախենում, որովհետև ես երբևիցե չեմ կարող որևիցե, ասում եմ, մարդիկ եթե երազում դա կարող են պատկերացնել, տեսնել, որ ես որևիցե կոռուպցիոն գործարքի մեջ, ես բացառում եմ երբևիցե, որ ես կարող եմ կոռուպցիայի մեջ լինեմ։ Հեմոդիալիզի հետ կապված։ Ուրեմն ամփոփ տեղեկանքը ներկայացվել է դատախազություն։ Դատախազությունը այս պահին նյութերը հավաքում, հետագա իրավական գնահատական տալու հետ կապված։ Ես ձեզ վստահեցնում եմ ու ես վստահ եմ, որ այս գործողությունը հենց այդ էությամբ էլ շարժվելու է, որտեղ ակնհայտ են օրենքի խախտումներ, ակնհայտ են, որ գնումների մասին օրենքի ամենահնարավոր ձևերով խախտվել են, այսինքն կոնկրետ գնումներ կարվել են կոնկրետ կազմակերպությունների համար, ու թե այստեղ նաև որոշ շրջանակներ կան, որոնց որ ոտքերի կոշտուկները տրորվում են, նրանք էլ իրենց գործընթացն են իրականացնում։ Ես երբ որ կոնկրետ ուզենամ խոսեմ, չեմ սպասի, որ հարց տաք, որ այդ կոնկրետ անուններ ասեմ, կգա ժամանակը, այդ հարցը ինձ մի տվեք, խնդրում եմ, դա ինձ չի վերաբերվում։